132,000 որբ են խնամել ամերիկացիները։ 132,000, դուք պատկերացնում եք, այսինքն այսօր հայ ժողովրդի մեջ մի 700-800,000 մարդ կա, ողջ են մնացել շնորհիվ այս դրամահավաքի եւ ամերիկյան օգնության։ Ցավոք սրտի իմ բոլոր ջանքերը եւ նախորդ իշխանությունների ժամանակ եւ ներկա իշխանության ժամանակ ինչ որ մի հուշակոթող կառուցել, շնորհակալության, երախտագիտության հուշակոթող կառուցել, անգամ քաղաքականը մի կողմ դրած, թեկուզև այս որբախնամ ջանքերի համար չեղավ, չի եղել աշխարհում նման մեծ դրամահավաք եւ գործընթաց։ Շատ ամերիկացի գիտնականներ համարում են, որ այս դրամահավաքը եւ այս համընդհանուր համապետական ջանքերն էր, որ Միացյալ Նահանգներին առաջին անգամ պատմության մեջ հանեցին միջազգային թատերաբեմ որպես հումանիտար ուժ։